Մաշկիր հանձնախումբը արձանագրում է, որ վերահսկող հանձնաժողովի անդամ են ընտրվել Արամայիս Գրիգորյանը, Գարիկ Սարգսյանը, Էդուարդ Ավետիսյանը, Անուշիկ Դավթյանը, Սոնա Ղազարյանը, Սարգիս Ալեքսանյանը, և Կարող Ուկասյանը։ Քանակը հետո կհրապարակվեք իմանեք։ Այժմ ներկայացնեմ նորատիր վարչության կազմը, ասեմ, որ ուրեմն քվեարկությանը մասնակցել են դարձյալ 336 պատվիրակ, տպագրված է եղել 501 քվեաթերթիկ, չօգտագործված քվեաթերթիկների թիվը 165, քվեատուփում արկային եղել 336 քվեաթերթիկ, անճշտությունների թիվը 0, անվավեր քվեաթերթիկների թիվը 10, և ամփոփելով արդյունքները, հաշվիչ հանձնախումբը արձանագրում է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անդամ են ընտրվել Նիկոլ Փաշինյանը, Սուրեն Պապիկյանը, Արայիկ Հարությունյանը, Արարատ Միրզոյանը, Հակոբ Արշակյանը, Վիլեն Գաբրելյանը, Ռոմանոս Պետրոսյանը, Հակոբ Սիմիդյանը, Տիգրան Ավինյանը, Ռուբեն Ռուբինյանը, Արսեն Թորոսյանը, Սիպան Փաշինյանը, Նարեկ Բաբայանը, Լիլիթ Մակունցը, Արման Բոշյանը, Մխիթար Հայրապետյանը, Վահագն Հովակիմյանը, Ալեն Սիմոնյանը, Արմեն Փամբուկչյանը, Արտինե Դավոյանը և Էդուարդ Աղաջանյանը, հրավիրվում է վարչության նիստ, որի ժամանակ ձեզ կներկայացվի նորընտիր վարչության նախագահին, դեկտատուրին։ Հարգելի գործընկերներ, ինչպես պարոն Խոջյանը նշեց, հիմա տեղի կունենա վարչության Անդրանիկ նիստը, որի ընթացքում վարչությունը համաժողովին կառաջարկի վարչության նախագահի թեկնածուի։ Խնդրում եմ
բոլորդ մնաք տեղերում, որովհետև, այո, բաց քվեարկությամբ պիտի ձեր քվեարկությամբ որոշեք ով է լինելու վարչության նախագահ։ Շնորհակալություն։ Համաժողովի ընթացքը շարունակվում է։